Robert, իսկ այն, որ դատախազը փաստորեն ասել էր, որ 15 տարին բավարար է, արդյոք չի վկայում նաև նվազ մեղավորության մասին, ինչի մասին։ Ես ունեմ դրա վրա, իհարկե, հենց խոսքը գնում է, որ իր արարքավելի նվազ ցաներ է հենց դատախազի գնահատմամբ, դա ոչ թե զուտ տեսակ, ոչ թե միայն զուտ տեսակետ է իր քորոշում, այլ կոնկրետ հստակ հայտարարություն է իր գործունեության միջամտելի ճնշումներ գործադրելու նկատմամբ։ Ես դրա համար եմ նորից հարց բարձրացնում, իսկ եթե դատախազը ասել, որ այս մարդը իրականում անմեղ ա եղել, նորից պետք է ասել, որ դա նոր հանգամանք չի։ Իսկ վկայակոչվում է դատական ակտերի կայունությունը, հա, բայց մենք տեսնում ենք, որ այլ երկրներում ինչ-որ միջոցներ այն ամենայնիվ փնտրում, գտնում են, պետությունը, պետական համակարգերը կամք են ցուցաբերում, թե տեխնոլոգիաների զարգացման, թե տարբեր կերպ։ Այդ դատական ակտերի կայունությունը ինքը կարևոր է, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք իրագործենք գիշակի անձի իրավունքների խախտումներին։ Մյուս կողմից ես անդրադառնամ այդ կայունությանը։ Հայաստանում ես չեմ հիշում որևէ տեղ, որ դատախազը հայտարարել, որ իր նկատմամբ ճնշումներ են եղել։ Այն էլ այլ երկրի կողմից, այն էլ այլ երկրի կողմից, այլ եզակի երևույթ է։ Եվ որևէ կերպ այս գործը չի կարող համակարգային առումով անդրադառնալ դատական կառույցի վրա։ Առավել ևս, այս գործի վերանորոգումը կարևոր է նրանով, որ պետությունը իր դիրքորոշումն է հայտնում, որ չի կարելի խոչընդոտել դատախազի գործունեության նկատմամբ, դատանի գործունեության նկատմամբ չի կարելի խոչընդոտել, պետք է շատ խիստ սահմանի այս դիրքորոշումը, որ ցանկացած խոչընդոտելու դեպքում պետք է այդ ակտը վերանայվի։ Սրանով, եթե այսպես մնա, ուրեմն մենք կանաչ լույս ենք վառնում, ինչ ուզում եք արեք, թե դատախազների հետ, թե դատարանների հետ, դուք ազատեք եք, կարևոր այդ պահին վճռը, եղավ, հետո ինչ կլինի, այլևս կարևոր չէ, դա է։ Տիկինզի նայրեք, գնացել եք Նուբարաշեն, բայց իրեն չեք տեսել, ուղղակի տանում եք հագուստ, ուտելիք։ Տարին քանի անգամ եք տեսնում Սողոմոնին։ Գալիս եք ուղղակի երեք օրով, ընկանով ինչքանով տրված է օրենքով։ Երեք օրով, նայած այդ ժամանակ։ Շատ աբսուրդ։ Մեր հայ ազգի համար գնաց 4 տարի գրվեց, ոտից վերավոր, այն թոշակը իջա, թոշակներ հանեցի դրանից։ 19 տարի շարունակ երկրորդ կարգի հաշմանդամության թոշակը ստացել է ինքը։ Հանել է թոշակը, անգամ էլ չստացել։ Ինչ եք մտածում, եթե պետությունը ցանկանար, ինքը արդյոք չէր գտնի այդ հանգամանքները։ Կարա գտնել, եթե ուզեր։ Ասեց, ես պիտի գնամ իմ հայի, իմ ազգի, իմ հողի համար պայքարի։ Վիրավոր ես ոտից բերեցի քսեր հիվանդանոց, բերեցի պարկեց, հիվանդանոց փախավ, ասում է, ես պիտի գնամ երկու չալիկներով, գնաց երկու ավտոմատը վերցրել, ակրվել է։ Այն ինչ է մեր տղայից։ Ընտանիքներ վերացավ, կինը մահացավ, աղջիկ ինքնասպան եղավ, ինչ է մնացավ, մնացել եմ ես։ Գոնե վերջից մնացած տարիներս իմ սիտ անցկացել։ Շատ եմ խնդրում, գոնե երեխուս հետ մեր վերաբերվ։ Հերիք եղավ 19 տարի տանջում, ինչի համար, ում համար։ Կոմանդոսի մոտից հետ ուրիկալում մոտ, ինքին հետախուզն էր, կարող եմ ասեմ լավագույն հետախուզն էր, որ ես հանդիպել եմ, տեսել եմ իր գործի արդյունքում, և հանգամանքների բերումով մի քանի անգամ իր պարտականություն էինք հետախուզելու, հանդիպեց նաև թշնամիներին, մեկին չեզոքացեց, երկուսին գերի բերեց մեր մոտ, որ հետո ինչ-որ գերիների փոխադրեցի գերիների հետ, վիրավորվեց ոտքից, էլի իրեն հանձնարարել էին, որ իր աշխատանք կատարել, ոտից վիրավորեց, որ դրանք Երևան։ Կարող եմ ասեմ, որ կյանքիս մեջ բացառիկ դեմքերից էր, որ հանդիպել եմ իր հայրենասիրությամբ, իր հայրենանվիրությամբ, որ ինքը կյանքով ապացուցել, ոչ թե լոզուն կատարել։ Հիմա անցել է արդեն պատերազմից 20 տարի, այնքան մարդիկ են պատերազմի մասին որ խոսում, որ հավանական չի Ղարաբաղը քարտեզի վրա չկարողան ճշտել։ Եթե Սողոմոն Քոչարյանի թիկունքին լիներ ինչ-որ մի
հեղինակավոր մարդ, ես ինչ գիտեմ, յուղեցիկ կարում, ուղեցիկ արդենց մարդիկ տենց մաներ լինեին, անպայման այսօր զողումն արդեն տարիներ ազատության մեջ էր, ինչ-որ լավ գործի մեջ էր ու ոչ չէ ոչ չէ։ 20 տարին իրենք եթե մի քիչ իրենք իրենց համար էլ մտածեն, այսօր պիտի զողումն ազատության։